Սքեմներով կամ վեղարներով, որ մենք տեսանք այդպես արագ-արագ մոտենում էին Սամվել Կարապետյանի առանձնատանը, իրականում հենց այդ նույն ես հիմա էլ ասեմ, խմբակի ներկայացուցիչներն են, որոնք իրար հետ համախմբել են ոչ թե հանուն Հայաստանի Հանրապետության, ոչ թե հանուն Հայաստանի բարեկեցության, ոչ թե հանուն եկեղեցական արժեքների, ոչ թե հանուն հայրենասիրության, այլ նրանց այնտեղ մեկտեղել է, հավաքել է, որքան էլ որ զարմանալի է, փողը։ Եվ եթե Սամվել Կարապետյանը առաջիկայում օրինակ զրկվի հետցից, որը վարչապետը հայտարարեց, որ պետականացվելու է, երբ որ Սամվել Կարապետյանի գումարները որոշակիորեն նվազեն, այդ ժամանակ կուզեմ տեսնեմ, թե Սամվել Կարապետյանի կողքին քանի հոգի մարդ կմնա։ Եվ ուզում եմ արձանագրել, որ մեր ընդդիմության կողմից լինի խորհրդարանական, լինի արտախորհրդարանական, լինեն որոշակի հոգևորականներ, որոնք ակտիվ մասնակցություն են ունենում քաղաքական կյանքին եւ քաղաքական կոչերով են հանդես գալի, ինչպես դուք ձեր խոսքում նշեցիք, ցավոք վաղուց նրանց համախմբումը կամ միախմբումը երբեք հանունի մասին չէ, այլ միայն եւ միայն իշխանությունների դեմ է։